Արգելի բարեկամներ հրատապ նոր տեղեկատվություն ընդհաններ օպեր առաջ մի քանի խոշոր պայթյուններ են տեղի ունեցել Մինգեչաուրի ջրամբարում ինչպես նաև Մինգեչաուրի հիդրոէլեկտրակայանում ովքեր են եղել պայթեսնողները նրանց պատվիրատուները ու ինչ է կատարվել կոնկրետ ալիևների ընտանիքի անդամների հետ այդ խոշոր պայթյուների հետևանքով առաջընկնելով ասենք որ Ալիևի դուստրերը, ստանալով խոշոր արվաստներ, տեղափոխվել են Հիվանդանոց։ Սելիբարակամնել այս ամենը բնականաբար մեծ իրարանցում է առաջացրել ոչ միայն Ադրբեջանում, այլ նաև Թուրքիայում եւ երկու երկրների ղեկավարները, ինչպես նաեւ հాత ու ծառայությունների Պետերը արդեն իսկ հանդիպել են միմյանց այդ տեսակապով եւ քննարկումներ ունեցել։ Ինչ է սпасվում Ադրբեջանի ընտանալը ժամեր հետո քանզի վիճակը ռոպեա-ռոպե իսկապես դառնում է օրհասական։ Ես հարգելի բարեկամներ, ինչպես տեղեկ եք, Մինգեչաուրի ջրամբարը, որի մակերեսը կազմում է 605 քառակուսի կիլոմետրից երկարությունը շուրջ 70 կիլոմետր, իր 18 կիլոմետր լայնությամբ եւ 27 մետր միջին խորությամբ, հանդիսանում է Ադրբեջանի համար Գեր կարևոր կառույց, ու բնականաբար դրա վնասումը եւ աւիրումը համեմատական է նրան, որ Ադրբեջանի վրա նետվի մի քանի ատոմային հզոր ռումբեր։ նշեցինք, Եվ այսպես հարգելի բարեկամներ, ինչպես արդեն նշեցի, 5 մԳջաուրի ջրամբարում եւ հիդրոէլեկտրակայանօմ տեղ են ունեցել թվով 4 խոշոր պայթուններ, ինչի հետեւանքով վնասվել են կայանի աշտանքները եւ Ջրամբարը մարժանող պատը Այս պայթյունների համար Ադրբեջանում հայտարարվել է արտակարգ դրություն եւ մցվել է խիստ ռեժիմ Որքանել որ տարօրինակ թվա սակայն պայթեցումները կատարող մարդկանցից մի քանիսը ում հաջողվել է բռնել Ադրբեջանի հաթուկ ցարոյություններին եղել են ազգությամբ թուրքեր Սկզբում այս տարեկությունը փորձել են գախնի բայել, սակայն կարճ ժամանակantz այն դարձել է հանդրային։ Դրամաբանական է, թե ինչի համար է Ալևը ցանկացել նմատերիկությունը չհերապարակել եւ չդարձնել հանդրության սեփականությունը։ Բայց երբ ապարտեն, ինչպես ասում են բանაბանից անցելը, մեծ սկանդալ է հասունացել եւ որոշ ադրբեջանցիներ արդեն իսկսել են դժգոհել եւ կասկածներ ունենալ, որ այս ամენი իրական կազմակերպիչները հենց Թուրքիայի իշխանություններն են։ Բանայն է, որ ըստ ադրբեջանական թե ընդդիմադիր եւ թե նույնիսկ իշխանական լրատվամիջոցների թուրքական ռազմաքաղաքական ղեկավարությունը հատկապես վերջին շրջանում գրեթե ջանկ չի խնայում իր ազդեցությունը մեծացնելու համար ադրբեջանինախը գա իլհամ ալիևի վրա պատճառը այն է որ ըստ նրանց ալիևը փորձում է մանևրել եւ շողոքորթել ռուսաստանի դաշնությանը հաշվի առնելով հայաստանի հետ ունեցած իր խնդիրները ինչպես նաեւ արցախյան պատերազմը Ադրբեջանը շատ լավ հասկանում է որ եթե Ռուսաստանը չօգնի իրենց, ապա բացառված չէ աշխարհակարգային լուրջ փոփոխություններ, ինչպես նաև այն տարածքները, որը գրավել ադրբեջանը, ա, հենց, է Ադրբեջանը կար ժամանակ հետո ետ վերադարձվեն։ Եվ հենց Պուտինին շողքորտելու արձանգումը ու դրա շնորհիվ Ալիևը տեսնում իր ապագան քանզի ըստ նրանց Էրդողանի նույնիսկ առողջական վիճակը թույլ չի տա, որպեսզի Ալիևը նրա վրա հույս դնի։ Արգերի բարեկամներ, հավելենք նաև, որ այդ պատյունների ժամանակ այնտեղ ներկայ ընդգտնվել ալիևների ընտանիքի անդամները նրանք հատուկ հրավիրված յուրերին դիմավորելու պատրվակով ժամանել տեղանք, պիսի, էին տեղանք, որը պիսի ներկայացնային իրենց բրիտանացի գործընկերերին, թե ինչ կարողություն եւ հզորություն ունի ջրանբարը հիդրո էլեկտրակայանը, եթե ինքս հասկայական ֆինանսներ կարող են այնտեղից դուրս բերվել, եթե բրիտանացիները կատարեն մի քանի միլիարդ լի դոլարի աջակցությամբ ներդրումներ։ Սակայն այդ ամենը ընդհանමණ կարճ մի քանի ռոպեի վա ընթացքում իջիքե դարձել պայթյունների հետևանքով։ Իսկ ալևների Դուստրերը ստիփաց են եղել արվաստներ ունենալու պատճառով հայտնվել։ Իվան Դանոցում՝ հրգերի բարակամներ դեռևս հստակեցված չէ, թե ովքեր են եղել այդ ամենի պատվիրատուները, սակայն կատեգություն, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանությունները, ինչպես նաեւ ըղեկավարները տեսաուղրցով շտապ հանդիպում են ունեցել, սպասենք հետագա զարգացումներին։ Այլ կարևոր թեմայով, թե, թե ինչն է անընդունելի Բաքվի համար, Մենք հստակեցումները դերチュն են Արադ Միրզոյանի կարևոր հայտարությունը։ Հայկական կողմը փորձում է Բաքվից բարձե բանումներ ստանալ, թե առաջարկությունների փաթեթի ո՞ր մասն է անընդունելի նրանց համար։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում ասաց ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանը՝ «Նա նաև հավելեց։ Նշենք, որ հավելի վաղ Արադ Միրզոյանը հայտարել էր, թե Ռուսաստանի միջոցով առաջարկությունների փաթեթը ուղարկել Բաքվին» զորքեր հայելային հետ քաշելու։ Բերաբերյալ, որից հետո պետք է մեկնարկեն համանազատման եւ համանագեցման աշխատանքները։ Տեղեկություն կա, որ Բաքոնը մերժել է այս առաջարկները, թե ինչն է անընդունելի իրենց համար, մենք հստակեցումները դեռ չունենք։ Այս հստակեցումները ճշգրտման փուլում են դեռ։ Քնարկում անընդհատ է։ Քնարկումները շարունակվում են։ Հիմա մենք փորձում ենք ճարճաբանումներ ստանալ, թե հատկապես ո՞ր մասն է անընդունելի։ Եվ ինչ հիմնավորmap ու ըստ այդ է միջտեսի նոր լուսումներ կարող ենք լսել, ասած Արադ Միրզոյանը եւ հավելես նաեւ խոսելով այլ թեմայի մասին։ Բավական է ապրել խամքանքի մեջ, ժողովուրդ ջան։ Արտակին գործերի նախարար Արադ Միրզոյանը լրագրողներին չի բացրույցում անդրադարձավ Թուրքիայի հետ երկխոսությանը։ Խնդրում եմ, հանդիմտությունը չհետաքրքրվեք, որ ինչպես եղել է, 1900 90-ականների վերջերիս որևէ տարի գրեթե չի եղել, երբ հայթուրքական բանակցության ուղությամբ որևէ բանակցություն քննարկում, նամակագրություն կոնտակտ չլինի։ Այնպես որ այ թեհյատները դրեք մի կողմ, ոչ դուք նpostcssեք դրան, ոչ էլ թույլ տվեք որ զանազան իրենց անձնմտիր հրճակած մարդիկ մանիպուլացնեն մարդկանց ու խափեն։ Բավական է ապրել խափկանքի մեջ, ժողովուրդ ջան։ Այն արհավիրքը, որ եղել է, Մեր հետ դա մեծ ինքնախապեություն արդյունք է։ Պետք է ուղիղ առերեսվել իրականությանը եւ ուղիղ խոսել ոչինչ չթաքցնել։ Պետք չէ գնալ բանակցել, ինչպես եղել է տարիներ շարունակ մի բան հետո գալ տանը զանազան ամբիոններից հայտարարել բոլորովին ուրիշ բան։ Հիմա ինչ որ ես բանակցում եմ, ազգային ժողովի հարց ու պատասխանի ժամանակ շատ ուղիղ ասում եմ։ Բարև է գախնի բան չկա։ Ամեն ինչ հրապարակայինն է ասած Արադ Միրզոյանը։ Դա նաև նշված է, որ իհարկե ունենք համազգային կարմիր գծեր, որոնք ցանկով էլ պետք է անցնեն Թուրքիայի հետ հարաբերություններում։ Մյուս կողմից մենք մոլորակում առաջինն ու վերջինը չենք, որ Հայաստան պետութيات ունեցել է, է շահի ձեր կը հակամարտություն։